Աշնան քամին դուրս թագեց, ասաց, «Մայրիկ, արդեն ջերմակ կարոտներդ դուրս թևերիս, դուրս թևերիս առնեմ, տանեմ, տանեմ շախտամ լուր դաշտերին, տանեմ խառնեմ ժայռի այն խոր-խոր ծերպերին, լերկ քարերին, որ դու, մայրիկ, մի քիչ հանգիստ առնես. Կարոտներս ես ոնց տամ քեզ, առանց կարոտ ես ոնց ապրեմ, ախր կարոտն իմ որդին է, ախր կարոտն իմ հոգին է»։ Թևերիս, որ երբեք քեզ չհասան, արթնանում եմ քեզ հետ, խոսում եմ քեզ հետ, քո կարոտն իմ սրտում, միշտ իմ կողքին եմ քեզ զգում, ինքը, Ռաֆը, հայրենիքին կարոտ մնաց զավակներին, կարոտ երազանքներին։ Ինչ է լույսն առանց աչքերի, ոչինչ, առանց աչքի լույսի ինչ էր հայրենիքը Ռաֆայելի համար, սեր, կարոտ, ափսոսանք, առաջին հերթին նրան հայրենիքին ծառայելն էր, հոգու կանթեղով, հոգու լույսերով, ու մինչ ճակատագիրը կմարեր կանթեղն էլ հոգու, մատները սահեցին քարտեզի վրայով ու ահա տղերք, ահա այս է ճանապարհը։ Իսկ ինքը բռնեց հավերժ պարքի ճամփան, ու տղերքին մեզ ապրողներիս թողեց լույսի, հավատի, խոհեմության ճամփան։ Ո՞վ էիր դու, Ռաֆայել Սիմոնյան, որ հայրենիքը աչքի լույսից էլ թանկ էր քեզ համար։ Պապերդ ծննդավայր էրգրից հալածված, արաքսն անցնելով պիտի երթվեին, թոռնուհի ունենալիս մայր գետի անունով կնքել, ու արաքս մորդ աչքերում կարդացիր, «Ղարս, արդահան, ու հերզրում վանը չունենք»։ Մանկության օդաչու դառնալու երազներով Ռաֆայելը ծառայեց հակաօդային պաշտպանության ուժերում, բարձրագույն կրթություն ստացավ ու փայլեց աշխատանքում։ Ռաֆայելը դեռ պիտի դաստիարակեր, դեռ պիտի գայթակղեր Նարեկ Անի զավակներին կառուցելու, արարելու կախարդանքով, ազնիվ ճշմարիտ ապրելու գաղափարով, տուն հայրենիք շենացնելու երազներով։ Ավաղ, նա հասցրեց միայն դրանց սերմերը ցանել։ Հայրենիք ամենից ավելի, ամենից թանկ քեզ էր սիրում, ու քո պաշտպանության համար մոռացավ իր բոլոր սերերը։ Հնչում են ականջիս երկտողերը քո որդիս, որ ասում էիր, ներիր ծնող, որ չկարողացա հատուցել քու անքում գիշերների համար, ներիր, որ պշտերիդ համար ես չեմ մեղավոր, ներիր, մայր, հայրենիքը թանկ էր ամեքից։ Վայրկյան անգամ չտատանվեց, լինելով հմուտ գործիքագործ, ոչ միայն կրեց, այլև տարբեր վայրերից ներկրեց զենք ու զինամթերք, հաղթահարելով բազում դժվարություններ։ 1990 թվական, ծանր ժամանակաշրջան հայրենիքի համար, Ռաֆայելը անդամագրվեց մեծ ընտիգրան աշխարազորային գնդին ու ընտրվեց ռազմական խորհրդի անդամ։ Մասնակցեց բազմաթիվ ինքնապաշտպանական մարտերի, Սիսիանի, Գորիսի, Վայքի, Նոեմբերյանի, Վարդենիսի շրջաններում։ Ռաֆայելը լինելով անվաղ ու անձնազոհ մարտիկ, նախընտրում էր հետախուզությունը և բազմիցս թշնամու թիկունք էր ներթափանցել և բերել ռազմական անգնահատելի տեղեկություններ։ Գլխավորելով կամավորական ջոկատը, Ռաֆայելը կազմակերպեց Քելբաջարում գործող ադրբեջանական ռազմական կարևոր օբյեկտների ոչնչացումը։ 1991 թվական, մայիս, Լեռնային Ղարաբաղ, Շահումյանը շրջափակված էր ցամաքից և օդից։
Գյուլիստանի անտառներում գտնվող մարտիկների հետ կապը վերահաստատելու համար մեծ ընդդիմ աշխարհազորային գնդի ռազմական խորհրդի հրամանով 4 դյուցազուն լեռնագնաց ազատամարտիկ Մարտիրոս Վարդանյանը, Գեղամ Ներսիսյանը, Ամիրջանը, Ռաֆայել Սիմոնյանի ղեկավարությամբ 11 օրում կատարեցին 140 կիլոմետր ռազմերթ, հաղթահարելով 1.5 մետր ձյան ծածկույթը, ճեղքեցին 3000 մետր բարձրությամբ Օմարի Կուրցկն ու Հասան Շահումյան։ Ճանապարհին ուսումնասիրելով ու տեղեկություններ բերելով հակառակորդի 15 հենակետերի մասին։ Անիրական է թվում, առաջադրանքը կատարված է, ավաղ արյուն կաթեց հայոց նշանիներից, այդ չորսից, այդ արծիվներից երեքն այսօր ճախրում են երկնի հավերժում։ 1991-92 թվականներ, Ռաֆայելը Շահումյանի պաշտպանական դիրքերում էր, 92-ի վաղ գարուն, Էրքեջ, ծանր մարտեր էին ընթանում, տնքում էր հինավուրց հողն Արցախի, ծառս էին լինում հայոց արծիվները։ Հակառակորդի ուղղաթիրային ռմբահարումից Ռաֆայելը ծանր վիրավորվում է, տեղափոխում են Երևան։ Մարտիկի մարմնում մնացել էին բազմաթիվ բեկորներ, բայց առավել վնասվել էին աչքերը։ Ամիսներ տևող բուժումը էական փոփոխություն չտվեց, չօգնեց նաև վիրահատությունը Ֆրանսիայում։ Իր մարտական ընկերոջ Գուսանի զոհվելու բոտն էլ ավելի սրեց Ռաֆայելի հոգեկան ծանր վիճակը։ 1993 թվական, սեպտեմբեր, աշնանային հենց այս օրը, երբ ոսկեդեղին բոցեղեն էին հայոց ճամփաները, հրաշք մի որդի հայրենիքի համար այրվող մի սիրտ, որ կրակե արահետներով էր անցել, թռավ, միացավ աշնան հավերժ հրաշքին, գարունկներին հետ գալու, ծաղիկներին լույս տալու, խինդով բացվելու համար։ Ռաֆիկը ուրեմն հանդիսանում էր մեծ ընտիրան աշխարհային գնդի ռազմական խորհրդի անդամ, մի փորապաս դավ անձնավորություն, բարի, գեղեցիկ, ընկերասեր, հզոր, ամեն ինչ ինչ լավ բան կարելի էր Ռաֆիկի համար ասել։ Ռաֆիկը կատարում էր այն աշխատանքները, որը որ ասենք մարդ չկարողանար կատարել։ Երբ որ այդ կարճ օպերետան ստեղծվեց, ուրեմն պետք էր ինչ-որ մի կերպ մեր ընկերներին ասենք հասցնել ամեն ինչ, սկսած զինամթերքից, մթերքից, մենք Ռաֆիկի հետ և մեր այսինքն տեղում գտնվող ասենք հրամանատարներով էլ նստան որոշեցինք, որ անապաղ պետք է ինչ-որ ճանապարհ հարթել դեպի Շահումյան, ինչ կարգի վտանգավոր է, գիտենք թա դա ինչ, դա կյանքի գնով պետք է լինի։ Ռաֆիկենք 3-4 օրվա պաշարով իրանք ուրեմն անցան այդ ճանապարհը, հանա հաղթարել է ճանապարհ անցան 13 օրում։ Եվ փառք Աստծո, ուրեմն այդ ժամանակ Ռաֆիկենք կատարեցին մի արտակարգ հանձնարարություն, որը որ իրականում արտակարգ հանձնարարություն էր, որ դա տղաների վաղվա ասեմ, միսօրվա ասեմ, որ փրկության ճանապարհն էր, որովհետև այդպես էր պահանջում։ Տոնում ամեն բոլորը Ռաֆիկին, Ռաֆիկի նմաններին և Ռաֆիկին, հայրենասիրությունը դա գնելու չի, դա գնացին բան է։ Եվ կցանկանամ Ռաֆիկի ընտանիքին երկար տարիների կյանք։ Ռաֆիկը մի անձնավորություն էր, որը որ նա անմահ է իր գործերով։ Մեծ ընտիգրան աշխարհազորային գունդն իր անվանը վայել փարահեղ մարտական ուղի անցավ, կրակե գոտիներում թողնելով 35 պերճ անուն, 35 շքեղ շողշողուն դեմք, 35 մոր կարոտ թև ու թիկունք։ Մեծ ընտիգրանի մեծ հրամանատար Արմենակ Արմենակյանի բրունցքը քանի անգամ սեղմվեց Ռաֆայել քո ցավից, Տիգրան քո վշտից, Անդրանիկ քո հուշից, Գուսան քո կարոտից, Նորայր քո վշտից։ Ճակատագրի դավ հեգնանք,
ինչ իմանար հաղթանակով վերադարձած ռամանատարը, որի քունքերի մոտով ով գիտե քանի գնդակ էր սուրացել, որ իր տան ու դրանն այնքան մոտ իր կառուցած Նորքի Սուրբ Մարիամ Աստվածածին եկեղեցու գավիթը, իր հուշարձանը, իր Սուրբ Պանթեոնը պիտի լիներ. Ուրիշներին նսեմացնելով չէ, որ պետք է վեհացնել մեկին. Ամեն մեկ մարդ իր կյանքի ճամփան է անցնում, ամեն մեկ մարդ իր ճակատագիրն է կրում. Հերոս զավակները վեհ ու վսեմ են հայրենիքի հանդեպ իրենց անմնացորդ նվիրումով, հանուն հայրենիքի իրենց մեկ անգամ տրված կյանքի զոհաբերությամբ. Թող իսպար կորչեն պատերազմները, ու մեր զավակները հաղթանակներ տանեն հերոսանան մտքի, խելքի, բասկի, ուժի, երկի, հույսի ու փրկության մարտահրավերներում. Արաքս մայր, Կարոտ մայր, բաժինից բաժին հանող, անբաժին ապրող մայր, կյանքդ մոլոր կանցնի բոլոր ճամփեքիդ, բայց թող մայրական կուրծքդ շողշողա հպարտ, Ռաֆայելի նման փարահեղ հայրենասեր որդի ունենալու համար. Մեր տուրք հարգանքի, մեր երախտագիտությունը, ազգին հայրենազրահ զավակներ պարգևող մեր մայրերին պատվելի, մեր խորին խոնարումը հայրենիք քեզ համար, փառքիդ համար, գիտակցաբար իրենց կյանքը զոհաբերած մեր սիրասուն եղբայրներին. Խնդրանքս իմ հայրենիքին ու իմ հայ ժողովրդին, որ իրենց հայրենիքը պահեն սրբությամբ. Հայրենիքը ամենաթանկ, թանկ բանն է երկրում, երբ զոհեր տվեցինք այսքան շատ մենք. Դժվարությունները կանցնեն, մնայունը մեր հայրենիքն է. Էլ ում քեզ համար, քո մանկության վառ երազների համար նրանք կռվեցին ու ընկան. Ընկան, որ դու զվարթ աչքերով նայես լաջվարդ երկնքին, որ փոքրիկ իշխանի նման երկնի հերու հերավոր կապույտում փնտրես ու գտնես քո աստղը, քո ալվան ծաղիկը. Դպրոցը, ուր սովորել է Ռաֆայելը, որ այսօր կոչվում է Վարդանանց ասպետներ կրթահամալիր, շուքով, հանդեսով իր հարգանքն է մատուցում հայրենիքի համար զոհված իր սաների հիշատակին. Մատաղ սրտերի մեջ սերմանում անփոխարինելի մի զգացում, որ կոչվում է հայրենիք ու հայրենասիրություն. Նրանք տուն կմտնեն ու կասեն «Հայրիկ, իսկ դու գիտես, թե ով է եղել Ռաֆայել Սիմոնյանը, որի անունով կոչվում է մեր դասարանը»։ Ah.
Ցանկանում եմ, որ այն աշակերտները, որոնք այսօր կրում են Ռաֆայել Սիմոնյանի անունը, նույնպես կարողանան բարձր պահել, արժանապատիվ պահել այդ անվան հետ կապված բոլոր դրվագները, որտեղ Ռաֆայել Սիմոնյանն էլ իր ժամանակին ժառանգել է մեր նախնիներից, Արաբոյից, Անդրանիկից, Չաուշից, այն ինչ որ իր մեջ եղել է, ինչ որ իր ավակներն են ասել։ Եվ այսօր այդ նույն բանը Ռաֆայել Սիմոնյանն է արդեն կարողանում հաղորդել իր թեկուս ոչ ներկա լինելով, թեկուս նա այսօր այլևս կենդանի չէ, բայց նրա արած գործը հավերժ պիտի մնա, եւ իր սերունդները կարողանան նախ պահպանելով շարունակել հետագա եկող սերունդներին։ Ամենակարևորը այն է, որ մեր երեխաներն այսօր այդ ոգով կարողանան դաստիարակվել, կարողանան իմանալ, որ այս հողն է իրենցը, այստեղ պետք է կպած մնան, եւ այն պետք է պահպանեն իրենց մտքով, իրենց գիտական կարողություններով, իրենց կրթությամբ։ Իսկ ծայրահեղ դեպքում, եթե անգամ անհրաժեշտ լինի, ինչպես Ռաֆայելը կարողացավ տալ, իրենք էլ պատրաստ լինեն տալու հայրենիքի համար, իրենց ծնողների համար, գալիք սերունդների համար իրենց ամենաթանկը, կյանքը։
եթե վախենում ես վատից, կորցնում ես գեղեցիկը։ Ինչը փարահեղ է, այն գլխավոր է։ Լույսին կարոտ, Լուսե Պսակով բոլորվեց Ռաֆայել Սիմոնյանի անունն ու հիշատակը։ Լույս, որ ճարագեց նրա հոգու կրակներից, որ չենթարկվեց ճակատագրին, որ իրենից խլեց ապրելու համար շատ կարևոր մի հանգամանք աչքի լույսը, ձեռնոց նետեց նրան ճակատագրին, մնալով վեհ ու բարձր, մնալով մարդկանց օգնող ու հայրենիքը սիրող, մնալով իր հավատին հավատարին, որովհետև կար մի ավելի, շատ ավելի կարևոր հանգամանք, որ կոչվում է անկոտրում կամք։ Ինչքան չնչին են կյանքի մնացած դժվարությունները այսպիսի ճակատագրերի կողքին, ճակատագրեր, որ այրվեցին մեզ համար։ Եթե զույգ աչքերով նայում ենք աշխարհին, եթե ունենք ձեռքեր, ոտքեր ու քայլում ենք այս արևի տակ, ինչու չենք կարող ազնվացնել մեր սրտերն ու ատել ագահությունը։ Ինչու չհավատանք մեր չքնաղ հայրենիքի լուսեղեն գալիքին։ Հայրենիք, որի տերը մենք ենք ու տիրոջ իրավունքով պիտի լինենք, ու պիտի հպարտանանք, որովհետև մեր հայրենիքի հողը սրբացած է թանկ տարիքներից, ուրիշ ոչ մի տեղ չկա։ Ում խաղողն է աշխարհում այդպես օրհնվում ու մյուրոն գինի դառնում, ում կենաց թասն է այսպես զրնգում, այսպես ոսկեղեն էլում աշունն է գալիս, Արարատյան դաշտի արավոտից շքեղ էլում արավոտներն են բացվում, մեր բարձրիկ լեռներից, մեր շուրջպար սիրուն սարերից էլ որտեղ կգտնենք, ուրիշ էլ որտեղ կհանդիպենք խաչքարերին մեր պապերի, որ ծնկի գանք ու համբուրենք։ Թող աշխարհի բոլոր օվկիանոսները խաղաղ մնան, ու Գյումրիից հառնումով Ալագյազիս շնկ-շնկացող հովերն էլ գան ու փարվեն Երևանիս լույսերին։ Ծնվել է 1957 թվականին Երևանում, ավարտել է Երևանի թիվ 106 միջնակարգ դպրոցը, այնուհետև զորակոչվել բանակ ծառայել հակաօդային պաշտպանության ուժերում, զորացրվելուց հետո ընդունվել է Երևանի գյուղատնտեսական ինստիտուտի մեխանիկայի ֆակուլտետի հերակաբաժինը, զուգահեռաբար աշխատելով Սելենա գործարանում որպես փականագործ գործիքագործ, 1988 թվականից ներգրավվել է Արցախյան շարժմանը, 1990 թվականից Ռաֆայել Սիմոնյանը անդամագրվեց Տիգրան Մեծ երկրապահ կամավորական ջոկատին և ընտրվեց ռազմական խորհրդի անդամ։ Երբ ինքը արդեն քայլեր առաջին երկու տարի նա ծածուկ էր պահում, որ ես չմանայի, որ ինքը այդ քայլերին է մասնակցում, որովհետև նա ուներ անչափահաս երկու զավակներ։ Երբ որ տեղեկացա, որ արդեն այդ շարժման ինքը մասնակիցն է ու համարյա թե գլուխ գործոց էր, չզարմացա իհարկե, որովհետև իր խառնվածքը շատ լավ էր նման զինվորի։ Երբ ես մի բան ասեցի, մամ, դու երեք տղաներ ունես, եթե ես ամեն ինչ հասկանում եմ, բայելով պետք է հայրենիքը պահի,
դու շատ պատերազմներ տես